Դռները բացեք, գարուն է գալիս։ Մայրաքաղաքի գարնանային տրամադրությունը վայելում են ոչ միայն երևանցիները, այլև հյուրերը։ Մոտ 1 տարի առաջ ռուս-ուկրաինական պատերազմի սկզբի օրերին Նիժնի Նովգորոդից Հայաստան եկան Եվգենին ու Ժաննան։ Լիարժեք ինտեգրվել են, աշխատում են իրենց մասնագիտությամբ IT ընկերության հայկական մասնաճյուղում։ Սա իմ կարծիքով ամենահարմարավետ երկիրն է այն բոլորից, որտեղ եղել ենք ու ինտեգրվելու խնդիր չենք ունեցել։ Մարդիկ այստեղ ավելի ջերմ են ու գրկաբաց, քան մեր երկրում։ Դրա համար մեզ հանգիստ ենք զգում։ Հարմարվելու խնդիր ընդհանրապես չենք ունեցել։ Տանից հեռու էական փոփոխություններ չենք զգում։ Գները գրեթե նույնն են, աշխատավարձը շատ չի տարբերվում։ Մարդիկ ավելի բարի են այստեղ։ Ամեն ինչ իր հունով գնում է։ Միայն խնդիրը շոգն է, ամռանը անտանելի է։ Շուտով գարուն է ու նոր շունչ է եկել, չնայած ձմռանն էլ առանձնապես ցուրտ չէր։ Ժամանակավոր տուն է դարձել Հայաստանը, զույգի համար Երևանը լքելու մտադրություն չունեն։ Որոշել ենք 2023 թվականին էլ մնալ Հայաստանում, հետո կկազմենք ավելի երկարաժամկետ ծրագրեր։ Դեռ առաջին ձմեռն ենք անցկացրել, երկար սպասեցինք, բայց ձմեռ այդպես էլ չտեսանք, միանգամից գարուն եկավ։ Ժամանակ է պետք մտածելու, այստեղ մշտական կապրենք, թե կվերադառնանք։ Չնայած տուրիստական ոչ ակտիվ սեզոնին, մայրաքաղաքի փողոցներում ճամփրուկներով ու ուսապարկերով զբոսնում են նաև բազմաթիվ օտարերկրացիներ։ Արձակուրդը Երևանում է անցկացնում Արաբական Միացյալ Էմիրությունների ժամանած մեյը։ Ահա մայրս, կապույտ վերարկուով մարդը, հայրս է։ Երկու քույրերս են, եղբայրներս, սա էլ զարմուհիս է։ It's my first visit, but for them. Սա իմ առաջին այցն է Հայաստան, բայց ընտանիքս այստեղ շատ է եղել։ Հենց օթանավը վայրեջ կատարեց ապշածեի գեղեցկությունից, հատկապես երբ բարձրությունից տեսա լեռներն ու բնությունը։ Շատ եմ լսել, որ Հայաստանը գեղեցիկ երկիր է ու արդեն հասցրել է ինձ զարմացնել։ Մարդիկ շատ ջերմ են, գրկաբաց։ Yes, we're actually planning to go to the mountains. Մի քիչ ցուրտ է, բայց պատրաստվում ենք լեռնագնացության, նոր վայրեր բացահայտելու ակնկալիքով։ Հայկական մշակույթին ու հատկապես խոհանոցին են հասցրել ծանոթանալ նաև Կազանի ժամանած Իննան ու ընտանիքը, որ առաջին անգամ են Երևանում։ Ասում է, Հայաստանն իրոք գրավիչ է զբոսաշրջիկների համար։ Մեկ շաբաթ է այստեղ ենք, քաղաքը մաքուր է, գեղեցիկ, եղանակը հրաշալի, իսկ մարդիկ բարի։ Ծնունդը շատ համեղ է, ռեստորանում վայելել ենք հայկական ավանդական ուտեստներ։ Որդուս ու մայրիկիս ամեն ինչ դուր է գալիս, միայն չենք հասցրել քաղաքից դուրս գալ, մայրաքաղաքի տեսարժան վայրերում ենք եղել, բայց շուտով նաև բնության գրկում ժամանակ անցկացնենք։ Հունվարին Հայաստանի այցելել գրեթե 160 000 մարդ։ Նախորդ տարի մեր երկիրը բացահայտելու էր եկել 1 670 000 զբոսաշրջիկ։ Էսթեր Մեսրոպյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։